նախագահի օգնականը ուրտիպատումը տալիս, ասում է հայերը փորձում են զենք առնել այսինքն։ Այս տնիկա դուք իրավունք ունեք զինվելու, մենք չունենք, հա։ 14-ը դնենք մի կողմ, սև ու սպիտակը չխառնենք իրար, միասնական մի բռուսկ դառնանք։ Ով որ այսօր դեմ է կայնելու մեր ռազմաարդյունաբերությանը, ով որ դեմ է կայնելու մեր զինվորին, ով որ դեմ է կայնելու մեր զինվորի կողքը կանգնելու, ով որ դեմ է կանգնելու մեր սահմանների համար, բնմանը, եւ ով որ դեմ է կանգնում մեր Արցախին, նրանք պետք է վտարվին։